Մեհեր Սահակյանի միջադեպը հիշում եք։ Մեհեր Սահակյանի հետ կապված միջադեպից 3 ժամ հետո Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված սերվերներից մեկից, Ազգային ժողովի սերվերից հաքերական հարձակում, գողություն, թե ոնց կուզեք, բայց այդ տեսանյութը հայտնվում է մի հատ կայքում։ Մի վայրկյան ուզում եմ պատկերացնեք։ Դրանից հետո ինչ կանեք, ամեն մեկից տեսանյութը պատահաբար 3 ժամ հետո հայտնվի մի հատ կայքում։ Այդ նշանակում է այդ բանը, проходной двор է այդ սերվերը։ Նշանակում է ցանկացած մեկը կարա մտնի սերվեր։ Վերջում կասեմ ինչա։ Երկրորդը, բոլորդ էլ ճամփորդում եք գործուղումներ, պատգամավորական սրահով եք գնում, VIP-ով կամ սովորական անցակետով, որը պաշտպանված է, այդ տեսանյութերը պաշտպանված է ազգային անվտանգ։